Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ Հերուսացրագրի շաբաթօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Սեպտեմբերի 21-ին համայն հայությունը տոնեց Հայաստանի 3-րդ հանրապետության անկախության հռչակման 25-րդ տարեդարձը։ 25 տարիներ, որոնք լի էին թե օրհասական ու դժվարին պահերով, եւ թե անկախության, զարգացման ու հզորացման ճանապարհը կերտելու վճռականությամբ։ Ճանապարհ, որի խաղաղ ընթացքն ապահովելու գործում անգնահատելի անկախության հրակես զավակի ազգային բանակի դերը։ Հայաստանի հանրապետության անկախության հռչակման 25-րդ տարեդարձի արդիվ Զինուշ Հերուսացրագիրը ջերմորեն շնորհավորում է համայն հայությանը եւ հատկապես հայոց բանակի զինծառայողներին, չէ՞ որ նրանք են մեր անկախության, հարատևության եւ խաղաղ արարումների հուսալի երաշխավորները։ Անկախության տոնի շրջանակում կայացած պաշտոնական եւ տոնական միջոցառումների անդրադարձը ներկայացվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 25-րդ տարեդարձի նախորդին սեպտեմբերի 20-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում Սերյան Օհանյանի գլխավորությամբ կայացավ հանդիսավոր նիստ։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերյան Օհանյանի առաջարկով նիստի մասնակիցները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին հայրենիքի ազատության ու անկախության համար կյանքը նվիրաբերած հայրենիքի վառ հիշատակը, ողջունելով ներկաներին եւ շնորհավորելով հայ ժողովրդի նորագույն պատմության ամենանվիրական տոնի կապակցությամբ պաշտպանական գերատեսչության ղեկավարի պաշտոնակատարը նկատառն ընդգծեց, որ սեպտեմբերի 21-ը համայն հայության համար առանձնակի հպարտության օր է, որն իր մեջ է ամփոփում անցած փառավոր ճանապարհի եւ փառահեղ հաղթանակների վերարժեվորման բերկրանքը։ 25-ամյա անկախություն, որի մեծագույն նվաճումը հայոց բանակի ստեղծումն էր, որն արդեն 2 տասնամյակից ավելի հաջողությամբ իրականացնում է հայրենիքի անվտանգության ապահովման եւ սահմանների հուսալի պաշտպանության առաքելությունը։ Այսօրը մեզանից յուրաքանչյուրի համար հպարտության օր է, այսօրը առավոտ ճանապարհի նշման օր է։ Ըստ էության այս 25 տարիների ընթացքում մենք միասին ուսուցի տված մեր մարտական ընկերներով, բանակով և նաև ժողովրդի հետ միասին նրա աջակցությամբ կարողացել ենք մեր ժողովրդի տանել այն ուղով, որով որ ինքն է ցանկանում՝ դեպի ազատություն, դեպի անկախ արարում և դեպի այնպիսի արարում, որ հնարավորություն է տվել Հայաստանի Հանրապետության կողքին նաև ազատ արարման հնարավորություն ստեղծել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Հանդես գալով շնորհավորական ելույթով Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանն էլ փաստեց. Անկախության 25 տարիների ընթացքում հայկական բանակի ուժն ու հզորությունը, հետևողականորեն իրականացվող բարեփոխումները թույլ տվեցին Հայաստանի Հանրապետության անվտանգության միջավայրի ամրապնդման նպատակով խորացնել ու ընդլայնել երկկողմ և բազմակողմ ռազմական ու ռազմատեխնիկական համագործակցությունը բազմաթիվ երկրների հետ։ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալը նաև նշեց, որ անկախության հռչակումն ու քայլ առ քայլ ամրապնդումը հնարավորություն տվեցին իրավամբ դառնալ Արցախի տարածքային ամբողջականության եւ արցախահայության ֆիզիկական անվտանգության երաշխավորը։ Ծանր դարերին Հայաստանն ու Արցախի նորարարության կազմակերպությունը պահպանելու միակ ճանապարհը դարձավ հայկական բանակի ստեղծումը։ Այդ տարիների զինված ուժերին կազմակերպում բոլոր նրանց պետությունները, բայց մեզ միջազգված է ստեղծել ոչ թե պետականության պարտադիր խորհրդանիշներից մեկը հանդիսացող, այլ հայ ժողովրդի անվտանգությունը և հանգված հայրենիքի տարածքային ամբողջականությունը ռազմաճակատելու պաշտպանելու կարևոր բանակ։ Հանդիսավոր նիստը եզրափակվեց պարգևատրման արարողությամբ, զինված ուժերի մարտական պատրաստության, հայրենասիրական դաստիարակության գործում ունեցած ներդրման, հայրենիքին մատուցած նշանակալի ծառայությունների համար մի շարք զինծառայողներ խրախուսվեցին պետական և գերատեսչական պարգևներով։ Նույն օրը սեպտեմբերի 20-ին Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերյան Օհանյանը եւ զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը զինված ուժերի բարձրաստիճան ղեկավար կազմի ներկայացուցիչների ուղեկցությամբ այցելեցին Եռաբլուր զինվորական Պանթեոն, որտեղ հարգանքի տուրք մատուցվեց հանուն Հայաստանի եւ Արցախի անկախության ու ազատության կյանքը զոհած հայրենիքի հիշատակին։
Անշուշտ անկախության տոնը պատեհ առիթ էր նաև մեծարելու նրանց, ովքեր իրենց գործով և կյանքով շարունակում են մարմնավորել Հայաստան աշխարհն ու հայ հասարակությունը, ապահովելով վերջիններիս առաջընթացը։ Ըստ արժանվույնս գնահատելով տարբեր բնագավառներում ակնառու նվաճումների և հաջողությունների հասած անձանց գործունեությունը, սեպտեմբերի 20-ին նախագահի նստավայրում տեղի ունեցավ պետական բարձրագույն պարգևներ, շքանշաններ և մեդալներ, պատվավոր և զինվորական կոչումներ շնորելու հանդիսավոր արարողություն։ Նշենք, որ պարգևատրվածների շարքում էին նաև առաջին բանակային զորամիավորման հրամանատար գնդապետ Տիգրան Փարվանյանը և Հայաստանի Հանրապետության զինվորական կոմիսար գնդապետ Հենրիկ Մուրադյանը, որոնց շնորվեց գեներալ-մայորի զինվորական կոչում։ Շնորհավորելով անկախության տոնի և պարգևների արժանանալու կապակցությամբ նախագահ Սերժ Սարգսյանը նշեց, որ անկախության տոնը ենթադրում է նաև անցած ճանապարհի, դրա նշանակալի հանգրվանների և իրադարձությունների իմաստավորում ու գնահատում։ Ըստ այդմ, այսօր արժանին ենք մատուցում նրանց, ովքեր կանգնած են եղել մեր պետականության ակունքներում և մինչ այսօր էլ իրենց հեղինակավոր ձայնն ունեն մեր կյանքում։ Հարգելի պարգևատրվածներ, սրտան շնորհավորում եմ ձեզ հայրենիքի բարձր պարգևներին արժանանալու կապակցությամբ։ Դուք տարբեր եք և ձեր գործունեությունն էլ է տարբեր։ Զինվորական, գրող, գիտնական, հասարակական, պետական ու քաղաքական գործիչ, բայց դուք բոլորդ, մենք բոլորս անում ենք ընդհանուր գործ։ Դուք ձեր գործով ու վարքով, ձեր կատարած աշխատանքով արդեն հասցրել եք հեղինակություն վայելել մեր ժողովրդի մոտ։ Ձեր դիրքորոշումը, կեցվածն ու կարծիքը մեր առջև ծառացած խնդիրների և դրանց լուծման վերաբերյալ կարևոր են ու ազդեցիկ մեր հասարակության համար։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 25-րդ տարեդարձի արթիվ նախագահ Սերժ Սարգսյանը տիկնոջ Ռիտա Սարգսյանի հետ սեպտեմբերի 20-ի երեկոյան Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում ներկա գտնվեց նորին Սուրբ Օձություն Տերտեր Գարեգին Բ. Ամենայն Հայոց Կաթողիկոսի հանդիսապետությամբ, ինչպես նաև Մեծի Տան Կիլիկիո Կաթողիկոս նորին Սուրբ Օձություն Տերտեր Արամ Առաջինի մասնակցությամբ կատարված հանրապետական մաղթանքին։ Սեպտեմբերի 21-ի առավոտյան էլ երկրի բարձրագույն ղեկավարությունը ուխտատեղի դարձած եռաբլուրի բարձունքում էր։ Ներկաները ծաղիկներ և ծաղկեպսակներ խոնարեցին սպարապետ Վազգեն Սարգսյանի, զորավար Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և բերդապար հուշակոթողին, որից հետո մատուցվեց հոգեհանգստի կարգ, հայ ազգային ազատագրական պայքարի այն նվիրյալ նահատակների հոգիների հանգստության համար, որոնց հեղված արյամբ սրբագործված մայր հողի վրա վերհառնեց Հայաստանի 3-րդ անկախ հանրապետությունը։ Զինվորի արքայություն և զորություն և պարք Հավիթյանս ամեն։ Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսին մասնակից զորքերը շարված են։ Զորահանդեսի հրամանատար գեներալ-մայոր Մակարյան։ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառումների շարքն էլ եզրափակվեց Հանրապետության հրապարակում կազմակերպված զինված ուժերի զորահանդեսով, որն աննախադեպ էր թե մասնակից զինծառայողների քանակով և թե ցուցադրվող զինտեխնիկայի տեսակներով։ Զորահանդեսի ընթացքում ցուցադրվեցին հայկական բանակի ծանր զրահատեխնիկան, հայկական արտադրության կռունկ անոթաչու թռչող սարքերը։ Այնուհետև հրապարակ բերվեցին հակատանկային արդիականացված համալիրներ, թնդանոթներ, հակաօդային պաշտպանության զենիթահրթիռային համակարգեր, ինչպես նաև համազարգային կրակի Սմերջ ռեակտիվ և 9K720 տեսակի Իսկանդեր օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրները։ We'll be right back.
Հայաստանի Հանրապետության անկախության 25 տարիների ընթացքում անշրջելի հաջողություններ են արձանագրվել, երբեմն սխալվել ենք, երբեմն ծայրահեղությունների մեջ հայտնվել, բայց մեծ հաշվով ճիշտ ուղիով ենք շարժվել։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հավաստմամբ մենք կառուցում ենք մեր երջանկությունը խաղաղ և ստեղծագործ արարման ճանապարով։ Մենք մեր ձեռքբերումները պետք է բազմապատկենք մեր աշխատանքով և պաշտպանենք մեր ուժերով։ Կեցեն Հայաստանի սահմաններն աչալուրջ հսկող մեր տղաները, նրանք մեր ազատության թիվ մեկ երաշխավորն են։ Փակ Արցախյան ազատամարտի կերտած անմահ հերոսներին և մեր բոլոր քաջարի տղաներին, փակ ապրիլյա մեր կորյուններին, որ հոդս ցնդեցրին հակառակորդի բոլոր ծրագրերը։ Ամիսներ առաջ հետախույզ գնդացրոր Սասուն Մկրտչյանի շիրիմի առաջ մեր բոլորի անունից խոստացա, որ շարունակելու ենք Սասունի և իր ընկերների սուրբ գործը, միշտ վառ ենք պահելու Արցախի և Հայաստանի նոր սերնդից ճառագող այն լույսը, որ ապրիլյան օրերին բոլորիս դարձրել էր միասնական, մեկ բռունցք, պատրաստ իջնելու մեր անվտանգությանը սպառնացող ոսոխի գլխին։ Մենք մեր խոստումը պահելու ենք, բկան այս զորահանդեսն է։ Ըստ նախագահ Սարգսյանի քառորդ դար առաջ սեպտեմբերի 21-ին մենք կատարեցինք մեր ընտրությունը հանրաքվեի թերթիկներով, բայց բոլորս էլ գիտենք, որ մեր սրտերում և հավաքական հիշողության մեջ այդ ընտրությունը վաղուց էին կատարել։ Մենք ընտրել ենք ազատությունը դեռ Հայկ Նահապետի ժամանակ և հավատարիմ ենք այդ ընտրությանը։ Այսօր 21-րդ դարում փոխվել են զենքերը, բայց չենք փոխվել մենք սեփական ազատությունը պաշտպանելու մեր վճռականությամբ։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերի, ուրա։ Շարունակում ենք թողարկումը։ Սեպտեմբերի 19-ից 23-ն ընկած ժամանակահատվածում հերթական այցով Երևանում էր գտնվում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության ռազմավարական երկրորդ վերանայման արդյունքների իրագործման աջակցող ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի համատեղ խորհրդատվական թիմը։ Պաշտպանության նախարարության պաշտոնյաների և մասնագետների հետ կայացած հանդիպումների ժամանակ քննարկվեցին պաշտպանության ռազմավարական վերանայման գործընթացի հիմնական եզրահանգումները կյանքի կոչելու և հաստատութենացնելու հարցերը, համաձայնեցվեցին այս ուղղությամբ խորհրդատվական թիմի կողմից հետագա աջակցության կարիքները։ Այս ընթացքում խորհրդատվական թիմի Մեծ Բրիտանիա ներկայացնող փորձագետը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի ունկնդիրներին ներկայացրեց մարդկային ռեսուրսների կառավարումը և պրոֆեսիոնալ ռազմական կրթությունը խորագրով բանախոսություն։ Ռազմավարական վերանայման եզրահանգումների իրագործման նոժանդակող խորհրդատվական թիմի այցի արդյունքներն ամփոփվեցին Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերան Օհանյանի հետ հանդիպման ժամանակ։ Սերան Օհանյանը բարձր գնահատեց խորհրդատվական խմբի աջակցությունը և նախանշեց այս ուղղությամբ ջանքերի կենտրոնացման ուղղությունները։ Սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերյան Օհանյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար գեներալ մայոր Լի Թաֆանելին և Եվրոպայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարի տեղակալ գեներալ մայոր Ջոն Գրոնսկին։ Կողմերը բարձր են գնահատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Կանզասի ազգային գվարդիայի Եվրոպայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հետ համագործակցության մակարդակը, ընդգծելով, որ բարձրաստիճան փոխայցելությունները ներկայումս Հայաստանում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի տարբեր փորձագիտական խմբերի առկայությունը ևս մեկ վկայություն են ակտիվ և արդյունավետ համագործակցության ու փոխադարձ վստահության։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Կանզասի ազգային գվարդիայի Եվրոպայում Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հետ համագործակցությունը ներառում է բազմաթիվ ուղություններ՝ ՄԱԿ-ի հովանու ներքո խաղաղապահություն, միջազգային առաքելությունների համար ինքնաշեն պայթուցիկ սարքեր հայտնաբերող և վնասազերծող անձնակազմի պատրաստում, երկրորդ մակարդակի բուժօգնություն ապահովող դաշտային հոսպիտալի կարողությունների զարգացում և միջազգային հավաստագրում, արհեստավարժ սերժանտական կազմի ձևավորում, բազմազգ համատեղ զորավարժություններ և այլն։
Սեպտեմբերի 16-ին էլ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերյան Օհանյանը հանդիպում է ունեցել առաջնորդության դպրոցի 2016-2017 թվականների դասընթացի մասնակիցների հետ, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հանդիպման ընթացքում Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սերյան Օհանյանը նշել է, որ նման հանդիպումները հնարավորություն են ընձեռում երիտասարդներին ներկայացնել հայկական զինված ուժերի առանձնահատկություններն ու ձեռքբերումները։ Խոսելով զինված ուժերի ձևավորման մասին, Պաշտպանական գերատեսչության ղեկավարի պաշտոնակատարը շեշտել է, որ արդեն 25 տարի է հայ ժողովուրդը հայկական զինված ուժերի և վարվող պաշտպանական քաղաքականության շնորհիվ շարունակում է իր խաղաղ արարումը և ապահովում այս տարիների ամենակարևոր ձեռքբերումը՝ Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Ընթացքում դպրոցի ունկնդիրներին են ներկայացվել նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանական քաղաքականության առանձնահատկությունները, անցած տարիների ընթացքում զինված ուժերում իրականացված բարեփոխումները։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատարն անդրադարձել է ապրիլյան մարտական գործողություններին, ներկայացրել սպաների, ենթասպաների, ժամկետային զինծառայողների հերոսությունների դրվագներ, խոսել կատարված վերլուծությունների և հետևությունների մասին։ Հանդիպման ավարտին Սերյան Օհանյանը պատասխանել է նաև առաջնորդության դպրոցի մասնակիցների հարցերին։ Անկախության երախտավորները այս նոր խորագրի ներքո իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը պատմում է քառորյա պատերազմի ժամանակահատվածում հայրենիքի սահմանների պաշտպանության գործում դրսևորած բացառիկ խիզախության և անձնական արիության, կյանքին սպառնացող վտանգի պայմաններում ծառայողական պարտքը կատարելիս ցուցաբերած անձնվիրության համար Հայաստանի Հանրապետության պետական պարգևների արժանացած զինծառայողներ Արամ Պողոսյանի և Ռազմիկ Գասպարյանի մասին։ Ապրիլյան քառորյա պատերազմն ինչ խոսք իրան ջնջելի հետք թողեց յուրաքանչյուրիս կյանքում։ Պատերազմն ինքնին մեծ արհավիրք է, մահ ու կորուստ, ցավ սփռող աղետ։ Սակայն պատերազմական այդ օրերին մենք ազգովի ասես ինքնաբացահայտման ևս մի առիթ ունեցանք։ Առիթ ունեցանք վերապրելու ազգային զարթոնքի այդքան հաճելի սարսուռը։ ԵՒս մեկ անգամ ինքներս մեզ ապացուցեցինք, որ այո, փոքր ուժերով հնարավոր է հասնել մեծ հաղթանակների։ Իսկ հակառակորդին պարտադրված խաղաղությունը մեր այդ օրերի հաղթանակների պսակը եղավ։ Հաղթանակներ, որ ավաղ տրվեցին անդառնալի կորուստների գնով։ Մայոր Արամ Պողոսյանն անկեղծորեն նշում է, իրեն Աստված է փրկել։ Ցավով է հիշում պատերազմական այդ օրերը, բայց անսահման ոգևորությամբ ու ջերմությամբ է պատմում մեր տղաների սխրանքների մասին։ Չէի պատկերացնում, որ 18 տարեկան երեխան, զինվոր երեխա, ինքը հասուն տղամարդ է, բայց բարձր է։ Ու ամեն մեկը մի հզորը, մի սարա։ Այդ էր պատճառը, որ մենք անցանք հակահարձակման, մենք հաջողություններ ունեցանք, և ամսի 4-ին մեր թշնամին խնդրեց, որպեսզի մենք դադարեցնենք հրետակոծությունը, մենք դադարեցնենք ավերածությունները ու հարձակումները։ Մայոր Պողոսյանը խմբի կազմում մասնակցել է տարբեր մարտական գործողությունների և հակառակորդի անընդհատ հրետակոծության պայմաններում ապահովել հատուկ նշանակության խմբերի մարտական գործողություններին մասնակցող զորաբաժանումների և կենտրոնի միջև կայուն կապը։ Ակտիվ մասնակցել է մարտերին և խոցել հակառակորդի հատուկ նշանակության բրիգադի հրամանատարին։ Թալիշ գյուղ մտած հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերի հետ արճակատվելով ղեկավարել է ստորաբաժանումը, մերձամարտի են բռնվել, հետապնդել և ոչնչացրել են նրանց։ Մայոր Արամ Պողոսյանն արմատներով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Չայլու գյուղից է։ Նրա ընտանիքի անդամներից ու հարազատներից շատերն են մասնակցել Արցախյան ազատամարտին։ Պատերազմն Արամ Պողոսյանին զրկել է սիրելի քեռիներից ու հայրենի բնորանում ապրելու իրավունքից։ Այսօր Չայլուն ավելի քան 2 տասնամյակ հակառակորդի շրջափակման մեջ է։ Եվ երևի թե մանկության տարիներից արմատացած կորստի ցավն ու վրեժի ցասումն էր, որ զինկոմիսարիատում հաշվառման ներկայացած պատանի Արամին, ով բարձր առաջադիմությամբ ավարտել էր դպրոցն ու ցանկություններ ընտրելու իրավաբանի մասնագիտություն, զինկոմիսարի հետ անկեղծ զրույցից հետո մտափոխ արեց։ Նա ընդունվեց ներկայիս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան և արդեն տարիների վեր պատվով ծառայում է հայրենիքին։ Իսկ ասվածի ապացույցը պետական բարձրագույն պարգևն է՝ մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշան, որը նա վաստակեց քառորյա պատերազմի օրերին։ Կրտսեր սերժանտ Ռազմիկ Գասպարյանը մեզ հետ զրույցում պատմում է, որ մարտական գործողություններից մեկի ինչ-որ պահի, երբ հակառակորդի հետ միանձնյա մարտի է բռնվել և իր ազդրությունը չափազանց անելանելի է թվացել, մի պահ որդուն է մտաբերել ու զղջացել, որ ընտանիք է կազմել։ Բայց հիմա, երբ բարեբախտաբար ամեն ինչ անցյալում է, հպարտությամբ է նայում որդու կնոջ աչքերին։ Իսկ մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանը համարում լավագույն նվերը, որ կարող էր պարգևել իր զավակին։ Չէ՞ որ այն նվաճված
խաղաղության մարմնացումն է, իսկ խաղաղությունից առավել թանկ ինչ կարող է նվիրել հայրն իր երեխաներին։ Վստահ է, ամեն ինչ պետք է անել խաղաղությունն անխաթար պահելու համար։ Ես ընդամենը 25 տարեկան եմ, մեզ զինվորական ծառայության մեջ ունեմ մի 7 տարվա փորձ, ու ես մի բան եմ հասկացել, պատերազմը ամեն մեկին յուրովի ստիպում է հասկանալ ինքը ինչի անդունակ։ Էդի անհատականության համար։ Այսինքն դու միջև դու քեզ չես ճանաչել, դու չգիտես դու ով ես, դու ինչ ես ընդունակ, ինչ կարաս անես։ Կարաս ասենք օրինակի համար, ինչ-որ մեկի համար քո կյանքը տաս, կամ չգիտեմ, փորձես իրան փրկես, որ գիտես, որ այդտեղ կարող է և դու էլ ողջ չմնաս։ Սպայական ջոկատի հրամանատար Մայոր Մովսեսյանը մեր մարտական դիրքերից մեկի հետ գրավման մարտերից մեկի ժամանակ հանդիպելով հակառակորդի մեծաթիվ խմբերի համար դիմադրությանը օգնության է կանչել պաշտպանական շրջաններից մեկում գտնվող կրտսեր սերժանտ Ռազմիկ Գասպարյանի խմբին։ Ռազմիկն իր խմբով անմիջապես օգնության է հասել մարտական դիրքի թիկունքից մարտի մեջ մտել, դուրս բերել մարտական գործողությունների ժամանակ վիրավորված Մայոր Մովսեսյանին, իր վրա վերցրել խմբի հրամանատարությունը, ղեկավարել մարտը հակառակորդին պատճառելով կենթանի ուժի զգալի կորուստներ։ Թալիշ գյուղ մտած հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերի հետ արճակատվելով մերձամարտի է բռնվել և ստիպել հակառակորդին նահանջել դեպի անտառ, որտեղ հետապնդել և ոչնչացրել է նրանց։ Գասպարյանների ընտանիքից միայն Ռազմիկը չէ զինծառայող, ծառայության մեջ են գտնվում նաև հայրն ու եղբայրը։ Ռազմիկի, Արամի ու նրանց մարտական ու ծառայակից ընկերների շնորհիվ է նաև, որ մենք շարունակում ենք ապրել խաղաղ երկնքի տակ ու վայելել մեր երկրի անկախությունը։ Նրանց շնորհիվ է, որ մենք հերթական անգամ կարողացանք մեր կամքը թելադրել հակառակորդին, ետ շպրտել նրան մեր երկրի սահմաններից ու վերահաստատել մեր երկրում ազատ ու անկախ ապրելու մեր իրավունքը։ Սեպտեմբերի 21-ին տոնական մթնոլորտ էր տիրում ամբողջ հանրապետությունում։ Հանդիսավոր միջոցառումներ էին կազմակերպվել ինչպես մայրաքաղաք Երևանում, այնպես էլ մարզերում և ազգային բանակի զորամասերում։ Արարատի մարզում տեղակայված զորամասերից մեկի անձնակազմը Արարատ քաղաքի բնակիչներին անկախության տոնի արդիվ շնորհավորել է ցուցադրական հնարքներով և քայլերթով։ Տոնական օրը նախ ծաղիկներ են խոնարհվում Սպարապետի արձանի առջև զորամասի հրամանատարը, սպաները, Արարատի մարզպետարանի և քաղաքապետարանի ներկայացուցիչները մեկտեղվել են հրապարակում անկախության 25-րդ տարեդարձը նշելու համար։ Զինծառայողները կազմ պատրաստ ու բարձր տրամադրությամբ սպասում են իրենց ելույթին։ Ես ուզում եմ պատգամել մեր երիտասարդ սերունդին, անձինս մեր պատանի երկրապահների, որոնք մեր հետ շարքում կանգնած են, լինել հայրենասեր և կարողանալ արժանապես կատարել հայրենիքի պաշտպանի խնդիրը։ Մենք տարբեր դրվագներում ապացուցել ենք, որ մարտունակ ենք և կապացուցենք մինչև վերջ։ Անկախության 25 տարիների ձեռքբերումների ու հաջողությունների մասին առաջին հերթին զորամասի հրամանատարն է բարձրաձայնում, շեշտելով հատկապես բանակի կազմավորման ու զարգացմանը, պետական անվտանգության ապահովման ուղղված աշխատանքները։ Անկախության այս 25 տարիների ընթացքում մենք արձանագրել ենք բազում ձեռքբերումներ և հաջողություններ, ունենալով նաև դժվարություններ ու ձախողումներ։ Սիրելի այնանակիցներ, հավատում ենք, որ չնայած առկա մարտահրավերներին, պիտի շարունակենք հետևական ջանքերով, աննահանջ ոգով զորացնել հայոց պետականությունը։
Եվ այդպես ելույթ ունեցողները խոսեցին Հայաստանի 3-րդ հանրապետության ծնունդի, պայքարի ու միասնաբար խնդիրները լուծելու մասին։ Միասնությունն էլ գլխավոր նախադրյալն է, որը դարձավ անկախության ու հաղթանակների գրավականը։ Ազգի նվիրյալների շնորհիվ է, որ այսօր մենք ազատ եւ անկախ ենք։ Ոչ մի թշնամի չի կարող խլել մեր հերոսների արյան-գնով պահպանած հողը։ Եվ ինչպես ասել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մովսես Գորգիսյանը, կեցի այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Այսօր մենք ունենք հերոսի երազած Հայաստանը։ Շնորհավոր տոնդ Հայաստան։ Եվ անկախության սերնդի խոսքը ամբիոնից հրամանատարությանն ու զինակիցներին շնորհավորեց սերժանտը, վստահեցնելով, որ անցյալը եղել է փառահեղ, ներկան հուսալի ձեռքերում է, և որ ամենակարևորն է ապագան էլ ավելի խոստումնալից է լինելու։ Եվ իհարկե այդ օրվա ամենասպասվածը քաղաքի կենտրոնում հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայողները ցուցադրում են ձեռքբերած կարողություններն ու հմտությունները, ապացուցելով, որ իրենք անկոտրում կամքի և անսահման ուժի տեր մարտիկներ են։ Ամբողջ ընթացքում ծափերը չդադարեցին, հատկապես չքերթի օպեներին, երբ զորահանդեսի առաջին շարքում վետերան ազատամարտիկներն էին, նրանցից հետո մերօրյա հերոսները շարքն էլ եզրափակում էին պատանի երկրապահները, որպես երագույն հպարտության մարմնացում։ Պաշտպանության նախարարության պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում տեղի ունեցած մենագրության շնորհանդեսի մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը, ներկայացնում է Արլեն Շահվերդյանը։ Սեպտեմբերի 23-ին տեղի ունեցավ Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում գործող Բարձրագույն որակավորման հանձնաժողովի 056 քաղաքական գիտություններ և միջազգային հարաբերություններ մասնագիտական խորհրդի և Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի գիտական խորհրդի համատեղնիստ, որի օրակարգում Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի, տարածաշրջանային ռազմավարական վերլուծությունների կենտրոնի գիտնական վերլուծաբան, պատմական գիտությունների թեկնածու Անդրանիկ Իսրայելյանի, Թուրքիայի արտաքին քաղաքականության առանձնահատկություններն արդարություն և զարգացում կուսակցության կառավարման տասնամյակում 2002-2012 թվականներին վերնագրով մենագրության շնորհանդեսը։ Նիստը վարում էր Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի պետ, քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր գեներալ լեյտենանտ Հայկ Քոթանջյանը։ Նա նշեց, որ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի երիտասարդ գիտնական վերլուծաբանները միջազգային հեղինակավոր հետազոտական համալսարանների առաջին հերթին Միացյալ Նահանգների Պաշտպանական ազգային համալսարանի գործընկերների հետ սերտ համագործակցությամբ, նրանց փորձի ուսումնասիրմամբ և դրա Հայաստանում տեղայնացմամբ ճանում են զարգացնել ու բարձրացնել մեզանում անվտանգային խնդիրների հետազոտության մակարդակը ի նպաստ պետության անվտանգության ամրապնդման։ Այս համատեքստում նա բարձր գնահատեց Անդրանիկ Իսրայելյանի հետազոտական աշխատանքը հարևան պետության արտաքին քաղաքականության ուսումնասիրման տեսանկյունից։ Անդրանիկ Իսրայելյանի մենագրությունը ուսումնասիրում է արդարություն և զարգացում կուսակցության կառավարման տասնամյակում Թուրքիայի արտաքին քաղաքականության տեսական հիմքերը և վերլուծում գործնական ուղղություն։ Մենագրությունն անդրադառնում է նաև տարբեր ուղղություններով Թուրքիայի արտաքին քաղաքականության ազդեցությանը Հայաստանի Հանրապետության և հայության շահերի վրա։ Ուսումնասիրել եմ մասնավորապես Թուրքիայի արտաքին քաղաքականության գաղափարախոս Ահմեդ Դավութոգլուի բազմաթիվ աշխատանքները, սակայն Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի տեսանկյունից այնինչ կուզեի առանձնացնել, դա անվտանգային դինամիկայի գնահատումն է, այսինքն անվտանգային տեսանկյունից Թուրքիայի արտաքին քաղաքականության հատկապես Կովկասյան ուղղության ուսումնասիրությունն է։ Նիստի ընթացքում ելույթներով հանդես եկան Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի պետի գիտության գծով տեղակալ ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետ, պատմական գիտությունների տեխնացու Բենյամին Պողոսյանը, Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի գիտական խորհրդի և 056 մասնագիտական խորհրդի այլ անդամներ։ Նրանք, կարևորելով Անդրանիկ Իսրայելյանի մենագրությունը, մաղթեցին նրան նոր հաջողություններ իր հետագա գիտական աշխատանքում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3W.mil.am պաշտոնական կայքի և 3W.hyzinvor.am կայքի էջերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։